Ես այս պահին կզրուցեմ Խաչակիրներ ջոկատի փոխհրամանատար Շահե Աճեմյանի հետ։ Պարոն Աճեմյան, դուք մասնակցել եք ազատագրական պայքարին, մի փոքր ձեր հիշողություններից կպատմեք։ 90-ական թվականների սկիզբը Ամերիկայից եկել եմ ես իմ ընկերոջ հետ, Գարո Կարկեջյան սպիտակարչի հետ, և անմիջապես Երևանից գնացել ենք Ջագատ։ Այդ ժամանակ ցամաքային ճանապարհ չկար, Շուշին ազատագրված չէր, Ստեփանագերդը Շուշից ռմբակոծման տակ էր, Ստեփանագերդում ապրող մեր ժողովրդի կյանքը շատ դժվար էր, առավոտից մինչև երգուն ջուր էին գրում, հացի բագաս կար, բենզին չկար և այլն, ամեն չորս կողմ սնայպեր էր, արգեր էին ընկնում բայթում, այսպես վիճակ էր, ահավոր վիճակ էր, այսինքն կարամ ասել Ստեփանագերդի որ կողմ նայեիր, որ կողմ գնայիր, այդտեղ թուրքերն էին, և այդպես մինչև Շուշի ազատագրությունը, Շուշի ազատագրությունից ետ Ստեփանագերդը շունչ քաշեց և մենք շարունակեցինք մեր ճանապարհը Լաչինի բացումով, Հայաստանը գաբնվեց Արցախի հետ և ամեն ինչ սկսեց այդտեղից, մինչև Շուշի ազատագրումը մենք մտածում էինք մեր ժողովրդի ֆիզիկական ապահովության, գոյության մասին, որովհետև մենք մի ազգ ենք, որ ցեղասպանություն ենք տեսել, մենք վախում ենք, որ գարա այնպես մի իրավիճակ ստեղծվի, որ հայությունը 15 թվի նման ցեղասպանվի, և Շուշի ազատագրումը, Շուշի հաղթանակը մեզ ուժ գորով տվեց, միացանք Հայաստանի հետ, ու այդ մեզ մինչև 94 զինաթաթարը պայքարեցինք, հաղթեցինք, գերդեցինք, ինչ-որ գերդեցինք մեր հաղթանակները, ափսոս, որ այսօր մայիսի 9-ն է, մենք չենք կարողանում այսպես դիատոգ շնորհավորել իրար, ով շնորհավորում է ինձ, ես ավելացնում եմ նորանոր հաղթանակների համար, ասում եմ, ավելացնում եմ։ Ինչ եք կարծում, որպես ազատամարտիկ, Շուշին հնարավոր էր այսքան հեշտ գրավել Թշնամու կողմից։ Անգերց ասած, այստեղ թավատրություններ շատ կան, թավատրությունով այսօր մենք կորցրել ենք Շուշին և այսպես չի մնար, բեք չէ, որ այսպես մնա, ես ավադում եմ, որ մենք նորից կազատագրենք Շուշին, ամեն քնով, ամեն ցևով մենք պատրաստ ենք ազատագրելու նորից, երբ հերացնենք մեր այսօրվա աբիգար իշխանությունը, երբ հերանա մենք ունենանք ազգային իշխանություն, վերագանքնենք մեր բանակը, մեր ուժերը, մենք նորից Շուշին կվերցնենք ու ավելին։ Նախորդ Արցախյան պատերազմի ժամանակ մարդիկ մնում էին իրենց տները և Արցախը չէին լքում, այս պատերազմի ժամանակ Արցախը միանգամից տարհանեցին ժողովրդին, սա ինչով էր պայմանավորված, ինչ եք կարծում։ Անգերց ասած անհասկանալի էր, չգիտեմ, չեմ կարող ասել հոգեպանական ինչ աստակներ կորզեցին մեր ժողովրդի օրա, որ հասցրեցին այդ վիճակին, թայել դավաթիր ղեկավարների կորզացրած դավաթրություն է, դավաթրություն։ Հիմա ինչ եք զգում, երբ հասկանում եք այն պայքարը, որի համար դուք ժամանակ եք կորցրել, տարիներ եք կորցրել, այլևս կարծես մերը չէ, այն հողը, որի համար ձեր ընկերներն են զոհվել, այլևս մերը չէ, ինչ եք զգում այս միտքը հիշելիս։ Ցավ, բարգություն և ափսոսանք, որովհետև իմ սերունդը, մենք 90-ականների սերունդը, որ գրվեցինք որպես ազատամարտիկներ, բոլորս էլ մեր ամեն ինչն ենք տվել, մենք տվեցինք ինչ որ ունեինք, մեկը իր հարստությունը, մյուսը իր առողջությունը, մյուսը իր ձեռքը, ոտքը գործեց, մյուսը իր կյանքը գործեց, մենք գարուցեցինք, հաղթեցինք, ուզում էինք մեզնից հետո ժառանգ թողնել նոր սերունդներին, այսօր բարդավորված ենք, այդ ժամանակ եթե 30 տարեկան է, այսօր 60 տարեկան, ես բարդավորված եմ ասում, որ հաջորդ պատերազմին նորից 30 տարեկանին պես պետք է գրվիմ։ Շնորհակալ եմ պարոն Աճեմյան, հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում էինք Խաչակիրներ ջոկատի փոխհրամանատար Շահե Աճեմյանի հետ, շնորհակալություն։